Վերափոխեք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Մենք վարքի կանոնները հիմնականում նախատեսված է երեխաների համար այնքանով, որ ամենամինիմալ բաները պետք է պահպանել, հա, կենդանիների, սնվող կենդանիներին չպետք է մոտենալ, քնած կենդանիներին չպետք է մոտենալ, եթե ձագրով կենդանիներ կան նրանց, եւս չպետք է մոտենալ, եթե կենդանին հարձակվում է, պաշտպանական մի քանի ուղակի գործողություն, որոնք պետք են այդ երեխային, այդ ամբողջ ինֆորմացիան մենք դպրոցներում երեխաների հետ ինտերակտիվ դասի շրջանակներում եւ փոխանցում ենք, եւ նաեւ հետաքրքիր մի բան կա, հա, արձանագրում ենք ամեն անգամ, որ երեխաների շրջանում եւս միֆեր կան, շատ մեծ միֆեր կապված կենդանիների հետ, եւ ցավոք այդ միֆերը նրանց փոխանցում ենք, կարծում եմ իրենց մեծ ասակ բարեկամներից կամ ընտանիքի անդամներից, նույն այդ վատ վերաբերմունք ամենափոքր տարիքից մենք երեխաների մեջ սերմանում ենք, հա, օրինակ մեր լեզվա մտածողության մեջ էլ բարեր կա, որոնք վատ այսպես բանով կապված են հենց շների հետ։ Այսինքն ամենից շատ ավելի խորքային է գալիս, երբ որ խոսում ենք թափառող շների մասին, մենք չենք խոսում ուղղակի այդ շների լինել չլինելու մասին, չպետք է այդ հարցը այդ դաշտում դնել, որովհետև հարցը շների լինել չլինելով երբեք չի կարող լուծվել։ Սա մեծ ծրագիր է, ուղղակի այս մեծ ծավալի աշխատանք է պահանջում, եւ փուլային աշխատանք, եւ սրա հիմքում պետք է առաջնային լինի օրենսդրական կառավարումը, եւ բացի դա պետք է ուղղակի ավելի լուրջ վերաբերվեն խնդրին, եւ խնդրին լուրջ վերաբերվեն եւ համայնքային եւ պետական կառույցները եւ բոլոր նրանք, ովքեր կապ ունեն այս ոլորտի հետ, դա կլինեն հասարակական կազմակերպությունները, դրանք կլինեն անհատ անձինք, ովքեր զբաղվում են էլի կենդանիներով, այստեղ բոլորին պետք է օրենսդրական դաշտ բերել եւ կարգավորել, որովհետեւ ամեն մեկի բաց թողումը, ամեն մեկի սխալը, ոչ պրոֆեսիոնալ մոտեցումը, հուզական ֆոնի վրա որևէ հարցին մոտեցումը, դաժանությունները, ու այս ամենը ուղղակի խանգարելու են խնդրի լուծմանը։